Հիմնականում տարվա այս ժամանակահատվածում սկսվում է աշնանային մաքրությունը, ինչպես բակերում, այնպես էլ քաղաքում։ Տարիներ առաջ քայլելով փողոցներով ամենուր կարելի էր հանդիպել այրվող չորացած տերևների ու խոտերի, սակայն հիմա չի թույլատրվում այրել։ Կոմունալ ծառայության աշխատանքի մի մաս է կազմում նաև քաղաքը չորացած տերևներից մաքրելը, ու այսօր նրանք կրկին նույն աշխատանքն էին անում։ Վառել չեն թույլատրել, որովհետև հիմա աշուն է, պաժառեն ապասնի է, պաժառ կենի։ Դե ինչի վառեն, վառելը ամեն դեպքում տհաճ է, էլի, հոտը կենի, բան, մաքրենք։ Ոչինչ, մեր աշխատանքն է, պիտի կատարենք մաքրության համար մեր քաղաքը։ Դե մեր աշխատանքն է, մեր հիմնարկի աշխատանքը основном сейчас տերևաթափ է, աշուն է, էլի։ Ну, բարդաճանաչ մաքրենք, հավաքենք, կավլեն, մաքրենք, մենք էլ, ես էլ առավոտ ժամը 8-ը չեղած կելլեմ տեղես կու գամ որ քաղաքը մաքրենք տերևներից, ճիշտ է, շատ աշխատանքներ տարվին է, տեղեր կան, որ արդեն ջրային աշխատանքներն են կատարում։ Հնարավոր չէ, որ ասենք, ամեն ժամանակ մաքրենք, մոտենալ չենք կրնա, ասենք, ամեն հարմարություններին։ Դե մեր աշխատողներն ա, այդ ջահել տղա է, ինքը հələ նշանված չէ, շատ լավ կաշխատի, առավոտ մինչև իմ գալս ինքը արդեն պատրաստ է, լապատկան, ամանը ձեռքը, մաքրե, հավաքե, բերե լցնե լաֆեթի վրա։ Դե մեր պարտականությունն է էլի, կաշխատենք։ Վառել չի կարելի, չէ՞, Չէ։